Առաջին լրատվականի տաղավարում այս պահին մենք հյուրընկալել ենք ազգային ժողովի պետական իրավական հարցերով մշտական հանձնաժողովի նախագահ Հովհաննես Սահակյանին։ Բարի երեկո, պարոն Սահակյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Եվ այսպես, պարոն Սահակյան, այսօր ընտրական օրենսգրքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունվեց 98-5 ձեռնպահ համամասնությամբ։ Ձեզ համար նման պատկերը քվեարկության կանխատեսելի էր։ Պատկերը կանխատեսելի լինել կամ չլինելի առումով պետք է ընդամենը փաստեմ հետևյալը, որ այս ընթացքում մենք իսկապես աշխատել ենք մեր գործընկերների հետ։ Եվ մինչև լիագումար նիստերի ընթացքում քննարկելը և լիագումար նիստերի այս 4 օրերի ընթացքում մենք ոչ միայն հրապարակային ենք քննարկել, այլ նաև այդ ընդմիջումների ժամանակ նաև աշխատանքային տարբերակով տարբեր առաջարկներ, տարբեր մոտեցումներ փորձել ենք քննարկել և գտնել այն ոսկե միջինը կամ գոնե ընդհանրակները, որպեսզի մենք կարողանանք նաև ունենանք առավել քննարկված և ընկալելի ընտրական օրենսգիրք։ Այս առումով իհարկե նաև այդքան էլ անակնկալ չէ։ Ես կարծում եմ որպես սահմանադրական օրենք, ընտրական օրենսգիրքը այդպիսի ձայներով առաջին ընթերցմամբ ընդունելը բավականին խոստումնալից է և բավականին հետագայի առումով նաև բավականին պարտավորեցնող է, որպեսզի մենք առաջինից երկրորդ ընթերցում գոնե նույնպես կարողանանք ամբողջացնել այդ խնդիրները, հարցադրումները, որպեսզի առաջինից երկրորդ ընթերցում 98-ից ավելի ձայներով կարողանանք ընդունել։ Որքան հասկացա, այսպես մտավախություն շատ չունեիք, որ կարող է չանցնել ընտրական օրենսգրքի նախագիծը առաջին ընթերցմամբ։ Այդ դեպքում ո՞րն էր պատճառը, որ այդպիսի, ուրեմն, երևի ձեզ համար էլ անցանկալի, հա, մթնոլորտում ընթացավ քվեարկությունը։ Նկատի ունեմ, որ պատգամավորներին հնարավորություն չտրվեց համաձայն ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 56 հոդվածի 2-րդ կետի ելույթ ունենալ, այսինքն վարման կարգով խոսել նաև քվեարկությունից առաջ։ Լսեք, մտավախություն չունեիք տերմինը կամ եզրույթը։ Գիտես, ընտրական օրենսգիրքը դա այն օրենսգիրքը չէ, որ պետք է մտածես կանցնի թե չի անցնի, ասենք անցողի 79 ձայներ արդյոք կհավաքես թե չես հավաքի։ Այդտեղ ընտրական օրենսգիրքը ինքնին նախ եւ առաջ քաղաքական փաստաթուղթ է եւ մեր բոլոր այս քննարկումների ընթացքում մենք խոսել ենք լայն կոնսենսուսի մասին եւ այդ կոնսենսուսը ինչքան էլ տարբեր քաղաքական ուժեր, կազմակերպություններ այս կամ այն հարթակներում, չգիտեմ, տարբեր պատերի տակ նույնիսկ խոսեն, որ չկա, կոնսենսուս արտահայտվում է ազգային ժողովում քվեարկությունների միջոցով, այն թվականակով, ինչով կողմ են կամ դեմ են։ Եվ 98-5 ձեռնպահ ցուցանիշը կարծում եմ վկայում է հենց կոնսենսուսի մասին և վկայում է, որ մենք, մեր մտահոգությունը կամ մտահոգությունը գոնե այս առումով փարատված էր։ Իսկ այն միջադեպի հետ կապված կամ… Կներեք, այդ դեպքում ինչու էին օրինակ այսօր սահմանից այսպես հետ կանչվել, վերադարձվել որոշ գեներալներ անպայման մասնակցելու այս քվեարկությանը և ենթադրաբար կողմ քվեարկելու։ Հետաքրքիր խորքային հարցադրում եք ինչ ասում։ Նախ այն ինչ որ ազգային ժողովում է, դա միշտ լինում է, քվեարկությունից առաջ կամ հետո վարման կարգով ձայն են խնդրում։ Եվ եթե որևիցե մեկին չեն հասցնում վարման կարգով ձայն տան, անպայման արտահայտվում է քվեարկությունից հետո։ Եվ ես չեմ հիշում մի դեպք, որ նման ինչ որ աժիոտաժ բարձրացներ, որովհետև շատ դեպքերում, երբ որ չեն նկատում ձայն են տալիս քվեարկությունից հետո, լրիվ այլ ընկալում է և մարդիկ խոսում են կամ չեն խոսում։ Բայց ախր մինչ այդ նշեցին, որ ունեն ասելիք, ազգային ժողովի նախագահը միևնույն է ասել, չէ՞, քվեարկում եք, ընդ որում երկրորդ անգամ։ Մեր գործընկերներին նաև սահմանից տարբեր տեղերից կանչելը մեկ նպատակ ունի, այո, որպեսզի նաև երևա, որ մենք ունենք ընտրական օրենսգրքի հետ կապված համակրող, չգիտեմ, տեսակետը կիսող 798 ձայն, այդ թվում նաև մեր գործընկերների, մեր պատգամավորների ձայները։ Այս առումով ես չեմ տեսնում, որ այստեղ խնդիր կա և ինձ մի ավելի մտահոգող միտք կա, երբ որ այս ընթացքում փորձեցին մեզ ներքաշել մեկ այլ խնդրի մեջ։ Իմ մոտ տպավորությունն էր, որ բոլորն ուզում են, որ կոնսենսուս չլինի, այդ 79 ձայնը չհավաքենք, անցողիկ շեմը չհաղթահարենք, և նույնիսկ հորդորեցին, որպեսի հետ վերցնենք ընտրական օրենսգիրքը, հետագայում քննարկենք և քվեարկենք։ Բայց ես չեմ կարծում, որ դա խելամիտ առաջարկ էր, որովհետև առնվազն սահմանության սահմանված ժամկետը հունիսի 1-ը, դա որևէ կերպ չես կարող արդարացնել։ Հետևաբար նաև այստեղ ես այդ դրսևորումները ինձ համար ոչ ընկալելի են։
Պարոն Սահակյան, ամեն դեպքում ի՞նչ էր փոխվելու, եթե օրինակ նույն Հեղինե Բիշարյանին հնարավորություն տայիք վարման կարգով մինչ այդ խոսել, կամ Հովհանես Մարգարյանին, որի անունը տվեց Դավիթ Հարությունյանը, եւ մարդ ուղղակի ասելիք ուներ դրա հետ կապված, եւ ի՞նչ էր փոխվելու, ինչու, այո, օրինակ դուք ասիք պատերի տակ տարբեր ընդդիմադիր գործիչներ կասեն, որ կոնսենսուս չկա եւ այլն, այսինքն իհարկե ոչ թե պատերի տակ, այլ ազգային ժողովում ասեցին, որ այսպես կանոնակարգ օրենքի խախտմամբ ընդունվող ընտրական օրենսգրքի նախագիծը արդեն այսպես վատ նախադեպով եւ վատ հիմքով է։ Ձևակերպումների մեջ պետք է մի փոքր ավելի հստակ լինեն։ Կանոնակարգ օրենքի խախտմամբ չի ընդունվել։ Ընդհանցակարգի որոշակի կարող է խախտմամբ ընդունվել, բայց ինքը որևէ իրավական հետևանք չունի, այսինքն եթե սահմանվել է 79 ձայն, չի եղել 78, մենք ասել ենք 79 եւ այլ եւ այլ։ Իր համար սահմանված 3/5 շեմը դա 79 ձայն է, ազգային ժողովի կանոնակարգ օրենքը։ Հիմա կարող է տեսականորեն ներողություն, կարող են չեմ մտածել, որ Հեղինե Բիշարյանը կարող է մի էմպիսի բան ասել, որ դուք փոխեիք ձեր որոշումը։ 5 ձեռնպահ ձայների հարաբերությամբ ազգային ժողովում ընտրական օրենսգիրքը ընդունվել է։ Այլ խնդիր է քաղաքական տեսանկյունից փաթեթավորել, խոսել, ներկայացնել, եւ այլ խնդիր է այլ իրավիճակ ստեղծել։ Ես այստեղ մոտեցման խնդիր եմ։ Շատ լավ, տեսեք, մոտեցման խնդիր է, մի այս մասին մի հարցել եւ արդեն անցնենք բովանդակային, հա, հարցերին, որտեղ որոնք կարծում եմ շատ ավելի կարեւոր են։ Օրինակ ազգային ժողովի փոխնախագահ Հերմինե Նաղդալյանը, որը այս վերջերս մի տեսակ հաճախակի է ստիպված լինում ինքը իր ասացները նորից վերախմբագրել եւ բացատրել, մասնավորապես վերջերս կապված Մադրիդյան սկզբունքների եւ ազատագրված 5 տարածքների վերադարձի հետ կապված, բայց դա քննարկման այլ թեմա է։ Այսօր նա մի քանի անգամ ազգային ժողովի ամբիոնից, այսպես 4-րդ դասարանի մակարդակ, 5-րդ, չգիտեմ ինչ որ ուսուցողական տոնայնությամբ ազգային ժողովի падգամավորների համար ընթերցում էր կանոնակարգ օրենքը, բայց չգիտես ինչու այդ կանոնակարգ օրենքի ոչ բոլոր կետերն են նա ընթերցում եւ ամենակարևոր ուրեմն երկրորդ կետի ամենակարևոր ենթակետի ես հատված ասում եմ, որ ուրեմն նշված որոշումը ընդունելու մասին առաջարկությամբ պատգամավորը կարող է հանդես գալ, որը ամիջապես դրվում է քվեարկության, այսինքն մարդիկ կարող են առաջարկությամբ հանդես գալ, ինչու՞ չտրվես նրանց այդ հնարավորությունը։ Տեսականորեն կարող ենք չէ մտածել, որ կարող է Լևոն Զուրաբյանը կամ Հեղինե Բիշարյանը մի էպիսի բան էր ասում, որ ինչ որ մեկը լսում էր եւ այլ քվեարկություն էր կատարում։ Տեսեք, որպես կանոն վարման կարգով վերցնում են այն դեպքերում, երբ որ օրինակ հարցը քննարկվել է, ենթադրենք 1 օր, քվեարկությունը եղել է 1 այլ օր, օրինակ հաջորդ օրը, եւ կարծես թե թարմացնում են տեսակետները, մոտեցումները, նայում ինչու՞ չէ, լրատվամիջոցների համար, որ այս խնդիրն է քննարկվել, մենք դեմ ենք, սրա համար դեմ ենք, քվեարկելու ենք դեմ, կամ կողմ ենք SSS կետերի կամ այս մոտեցումների համար կողմ ենք եւ քվեարկելու ենք կողմ։ Այս ընթացքում մենք տեսանք, որ նաեւ ելույթները, երբ որ վերջին ելույթներն էին, խմբակցությունները այս տեսակետները հայտնեցին, եւ այս ընթացքում կարծես թե նաեւ այդ աժիոտաժը, այդ գայթակղությունը որ առավել քննարկվի, նաեւ այս մոտեցումը կար։ Ես անձամբ չեմ կարող ասել ազգային ժողովի ղեկավարությունը կարող էր սկզբից դնել, թե վարման կարգով հետո տար, ինչը կանոնակարգ օրենքը թույլ է տալիս եւ սկզբից եւ վերջում։ Այո, այս աֆիքս ենք եւ սկզբից եւ վերջում, բայց Սևո սպիտակի վրա գրված է, որովե խնդիր չկա։ Այդինքն ընդունում եք ամեն դեպքում, որ եղել է խախտում, պարոն Սահակյան։ Խախտում ընդունելը չի եղել։ Ես չեմ ընդունում, որ դա եղել է, որովհետև տալիս է եւ սկզբից եւ հետո։ Եթե նա Մայթիկ մարդիկ ուզում են սկզբից, ինչու՞ չեք տալիս։ Այդ ես այդ հարցին ես եւ սրա հետ կապված է Արամ Մանուկյանը հետաքրքիր էսպիսի ելույթով հանդես եկավ, այսինքն իր խոսքում նշեց, որ լավ, հիմա բոլորը սխալական են, ենթադրենք սխալվել են, ենթադրենք ինչ որ մի հատ վրիպում է եղել, ի՞նչ կարիք կա այդ սխալը այսպես կրծքով պաշտպանել եւ փորձել պնդել։ Կարելի է պարզապես ասել, որ մենք կարծես նաև այն տպավորությունն է իմ մոտ, երբ որ այդ նախագիծը ենթադրենք ունենար 80 ձայն կամ հազիվ մի կերպ, հա, այսպես լուսասկը հաղթահարեր այդ եւ 79 ձայնով ընդունվեր, որևէ մեկը սրա մասին չէր խոսել, այլ խոսել են, տեսեք, կոնսենսուս գոյություն ունի։ Եվ այն թիվը իրենք էլ էին անակնկալի մեջ, որովհետեւ իսկապես մենք այս ընթացքում աշխատանք ենք տալի։ Շատել ենք մեր բոլոր գործընկերներին։ Դե գեներալներին սահմանից հետ է վերել եւ այլն։ Չէ, դուք անհատանում եք դեպի գեներալներ, ես չեմ կարծում, որ դուք այն ինֆորմացիա եւ տեղեկատվության այսպես կարողն եք, որ այնտեղ միայն գեներալների գալով է քննարկել։ Եթե լավ, այսպես ասեմ, մաթեմատիկական հաշվարկ ձեզ համար 98-ից եթե հանեք, օրինակ, մեր
պատգամավորների թիվը 2-3-ն էլ բացակայ մոտավորապես 70-ը, դժվար թե այն 28-ը կամ 30 պատգամավորները միայն մենք կարողանայինք լրացնել։ Դե բայց պարոն Սահակյան, այսպես ասեմ, հա, մի քիչ կոպիտ ձևակերպեմ, ձեր աչքը կարող էր վախեցած լինել նախորեիք, ուրեմն, քվեարկությունից, երբ օրինակ Հրազդանի, հա, Միքայել Բաղդասարովին պատկանող գործարանին $500,000 այդպես դուշտ ու գանկ ներելու հետ կապված չկարողացաք քվորում ապահովել եւ դա տապալվեց, այսինքն ապահովագրել էի ձեզ։ Հարցադրումը հնչեցրել եք, ստիպված եմ պատասխանելու եւ կարծես թե դուք էլ չեք տարբերում մեր ազգային ժողովից, ովանդակային քննարկումներից բացի քաղաքական շեշտադրումները շատ ավելի շատ են։ Ես ասացի քիչ անց կանցնեն ովանդակային։ Շնորհակալ եմ։ Հարցադրման անդրադառնալով ասեմ հետեւյալը, որ երեկվա Հրազդանի այդ ցեմենտի պարտքերը ներելու հետ կապված այդ նախաձեռնության տապալումը կամ չքվեարկելը, չանցնելը այդ նախագծի երրորդ ընթերցմամբ, դա եթե մի փոքր փորձենք վերլուծենք, կհասկանանք, որ ինչ-որ որոշակի գործընթացներ այնուամենայնիվ կան։ Առաջինը, իհարկե, մենք պետք է մեր թիմը տեղում լինի եւ թույլ չտա, որ որևէ այլ քաղաքական ուժ շատ արագ հաշվի եւ այսպես պրովոկացիոն ինչ-որ գործընթացների արդյունքում ցույց տան, որ այ տեսեք մենք չքվեարկեցինք եւ չանցավ։ Եվ երկրորդ, եթե այդքան սկզբունքային էին, ապա առաջին երկրորդ ընթերցումը դա քննարկվել էր եւ այդ մարդկանցից շատերը նաեւ կողմ էին քվեարկել։ Եվ հիմա չմասնակցել է իրենց եւ ցույց տալ, որ այսպես եւ այդ կոչերը ապա ներեք եւ այլ, դա լրիվ այլ խնդիր է, ասեմ ավելին։ Այդ նախագիծը մտել է օրակարգ, հատկապես այդ Արցախի քարորիա պատերազմի ժամանակ, հենց այդ քարորիա նիստերի օրակարգում։ Այն ժամանակ շատ ավելի ցայտուն եւ ավելի ճիշտ կլիներ, որ խոսեին։ Հետեւաբար քաղաքականության մեջ փորձում են այս թե այն ձև մեկնաբանել եւ գնալ առաջ, դա էլ է ընկալելի, բայց ոչ ընդունելի առնվազն ինձ համար։ Շատ լավ, տեսեք, մենք ստիպված ենք խոսել ավելի շատ այսպես քաղաքական հարցերից, որովհետև գործընթացներն են ցավոք ավելի շատ այդ հարթությունում ծավալում, քան բումբովանդակային հարթությունում ծավալում։ Օրինակ երեկվա Սերժ Սարգսյանի հանդիպումը ՀՀԿ խմբակցության անդամ պատգամավորների հետ, այդ տեղեկատվություն շրջանառվեց, որ հենց առիթը եւ պատճառը եղել է հենց դժգոհությունը ձեր կուսակցության ղեկավարի խմբակցության պատգամավորների գործունեության հետ կապված, որ ըստ էության չկարողանալով ապահովել քվորում այդ կարևոր ձեզ համար նախագիծը տապալվեց։ Այ կասեք, խնդրեմ, մանրամասներ այդ հանդիպումից։ Համամիտ եմ ձեր հետ, որ ցավոք սրտի ձևակերպման հետ հատկապես, որ շատ դեպքերում հարցերը քննարկվում են ընդամենը քաղաքական շեշտադրումների եւ հարթության վրա։ Սա մեկ բանի մասին է մտածում, որ բովանդակային ասելիք չունեն, ժամանակ չունեն նախագիծ կարդան, ժամանակ չունեն միջազգային փորձ ուսումնասիրեն, առաջարկություններ ներկայացնեն, եթե մենք ասում ենք, օրինակ, այս տարբերակը լավն է, հակափաստակ չունենալու պատճառով երբեմն նաեւ չգիտես ինչու դեռևս չընդունված նախագծի հետ կապված, նույնիսկ առաջին ընթերցումը չքննարկված նախագծի հետ կապված բոյկոտ են հայտարարում, որ ինձ համար առնվազն ընդունելի եւ անհասկանալի արս պատճառով։ Շատ լավ, հիմա իսկ երեկվա հանդիպման հետ կապված։ Հանդիպմանը դա կուսակցական աշխատանքները կազմակերպելու եւ կազմակերպչական բնույթի աշխատանքներ էր եւ չեմ կարծում, որ դա ձեզ համար հետաքրքիր։ Ուղղակի այդպիսի ֆորմատով վերջին անգամ երբ էր քննարկում, պարոն Սահակյան, որ Սերժ Սարգսյանը հենց մենակ ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության պատգամավորն է։ Նման հանդիպումներ եղել է։ Ես շատ ուրախadir հետևում եմ, կարող եք հիշեցնել ինձ ուղղակի, դուք էս մոռացել եք։ Սա, եթե չեմ սխալվում, նույնիսկ մենք երեք փորձեցինք մտովի մտաբերել եւ հիշել երրորդ չորրորդ հանդիպումները։ Մի անգամ ինչ-որ ռեստորանում էր եղել հանդիպում, հիշում եմ, որ ես չեմ ուզում ասեմ, արտագնանի ստեր ասած կարողանել եւ ռեստորանում եւ քաղաքից դուրս, դրանք կազմակերպչական բնույթի հանդիպումներ են։ Ձեր Սերժ Սարգսյանը չի դժգոհել ձեր խմբակցության աշխատանքից։ Նպատակը ավելի անկաշկանդ, ազատ, առանց փոխկապների զրույցն է, մտքերի փոխանակումն է, թե մենք ինչ զրույց ենք ունեցել, կարծում եմ, դոներ կուսակցության ներքին խնդիր։ Լավ, շնորհակալություն։ ԱՄՆ դեպքում չցանկացաք ասել, արդյոք Սերժ Սարգսյանը գոհ է ձեր խմբակցության աշխատանքից, թե ոչ։ Ես պատասխանեցի ձեր հարցին։ Անդրադառնանք արդեն բովանդակային հարցերին։ Դուք այսօր ձեր ելույթում նշեցիք, որ այն ինչ մտահոգություն եղել է, ես մեջբերում եմ, իրանցված է այս ընտրական օրենսգրքի նախագծում։ Այն հիմնական 5 առաջարկությունները, որոնք եղել են, եթե ուշադիր նայեք, ապա բոլորը իրացված են։ Ես պիտի խնդրեմ ձեզ ներկայացնեք, ահա, ինչպես են իրանցված։ Իմ ելույթից ստորակետ, եւ եթե իրացված չեն, ապա դրա մասին անպայման մեր մոտեցումը ներկայացնել եմ։ Չէ, շարունակում ենք։ Եթե կա մի առաջարկ, եթե ուզում եք ստորակետ
կրակետը դնենք, շարունակենք։ Եթե կամ մի առաջարկ, որը չենք ընդունել, ապա դա մեզանից կախված չի եղել։ Խոսքը վերաբերում է միայն նույնականացման քարտերով քվեարկությանը եւ նշեցիք, որ ժամկետի տեխնիկապես ապահովման էքսպերտների խնդիրը։ Եթե այդ առաջարկն է, որ այս կամ այն կերպ չի իրացվի կամ այլ տարբերակ չենք ներկայացնում։ Շատ լավ։ Խնդրում եմ ներկայացրեք, թե ինչպես են իրացվել մնացած, ուրեմն, առաջարկները, 5 առաջարկները, որոնք ներկայացրել են քաղաքացիական եւ ընդդիմության ներկայացուցիչները։ Հաստատում է, ինչ են ասել, ես էլ փորձեմ պատասխանել։ Դուք չգիտեք, ինչ 5 առաջարկներ են ներկայացրել ընդդիմությունը եւ քաղաքացիականությունը։ Ցուցակների հրապարակումը։ Թերևս ամենասկզբունքային հարցադրումն է մեր ամբողջ ընդդիմադիր դաշտի կամ հասարակական կազմակերպությունների, որոնք նշում են, որ մեր խնդիրը, որպեսզի մենք ունենանք քվեարկությանը մասնակցած քաղաքացիների ցուցակը, որպեսզի հետագայում պարզենք, իրենք են նշում, իրենց համար սկզբունքային էր, պարզեն, ովքեր են եկել քվեարկության, եւ են լցոնումները, կրկնակի քվեարկությունները միայն դրանով է, որ շատ հեշտությամբ կարելի է պարզել։ Տեսեք, սրա մասին մենք բազմիցս խոսել ենք, թե միջազգային տարբեր կազմակերպություններ, այդ թվում Վենետիկի հանձնաժողովը, նույնիսկ իր վերջին այս եզրակացության մեջ, ինչպիսի գնահատականներ է հնչեցրել կապված ցուցակների հրապարակման հետ։ Մենք այլ ընտրանք, որպես այդպիսին, առաջարկեցինք հետևյալը, շեշտադրելով, որ սա իրավական հիմք է բողոքարկման դեպքում տարբեր իրավական գործընթացներ սկսելու համար։ Առաջարկը հետևյալն է. Այն էլեկտրոնային սարքավորումը, որը գրանցելու է ընտրության եկած քաղաքացու անձը, այսինքն անձը հաստատող փաստաթղթով, գրանցելու է իր ներկայությունը, այնուհետև մատնահետքի առկայության պարագայում նաև թույլատրության այդ կտրոնն է տալու, որպեսզի կարողանաս մասնակցես։ Բնականաբար, եթե Սահակյան Հովհաննեսի անձը հաստատող փաստաթղթը մտքագրվել է եւ մատնահետքը ես թողել եմ, եւ այդ ընտրակցուցակներում իմ հերթական համարը դա ենթադրենք 33-րդն է, այդ հերթական համարներով վերջում էլեկտրոնային սարքավորումը տպում է եւ տալիս է տեղեկանք, որ այս հերթականությամբ քաղաքացիները եկել եւ մասնակցել են։ Երկու չափանիշ, որով ստուգվում է առաջին անձը հաստատող փաստաթուղթը, այդ քաղաքացու, եւ երկրորդը մատնահետք, որը հետագայում մատնահետքը կենտրոնական դրական հանձնաժողովում հավաքվում է բոլոր 2000 տեղամասը եւ համադրվում է Խաչաձև, արդյոք կրկնվում է թե ոչ։ Այս դեպքում այն հերթական համաները, որոնք կան, շատ արագ իդենտիֆիկացվում է, թե ով է եկել, ով չի եկել, նախապես ներբեռնած իրենց ընտրական ցուցակների միջոցով։ Եվ եթե կպարզեմ, որ ես, օրինակ, այդ օրը, ընտրության օրը չեմ եղել Հայաստանի Հանրապետությունում, բայց իմ փոխարեն այնտեղ մուտքագրվել է այլ անձնագիր, չգիտեմ, ինչ որ մի ձևով, հա, դա շատ արագ պարզում է եւ հիմք է, որպեսզի որոշակի process-ները սկսեմ։ Արդյոք սա խնդրի լուծում է, թե ոչ։ Իմ կարծիքով այո։ Եվ նաև կարող եմ բացատրել հիմնավորումներն ու առաջինը իրավը մեզ քիչ ժամանակ է մնում, ես արդեն հասկացա, դուք իշխանությունը կարող է սա ներկայացնել, որ իրացում է պահանջի, ինչի այդ ընդդիմությունը ամբողջովին, բայց անդրադառնամ այդ 5 պահանջներից համեցեք, ասեք, շատ կարևոր իրավական հետևանք ունի այս փաստաթուղթը, այո, այսինքն ապացուցողական, այո, շատ արագ դու կարող ես նույնականացնել այս կամ այն քաղաքացին եկել է քվեարկության թե չի եկել, այս երկու խնդիրներ, որ դրված էր այս պահանջի մեջ, երկու խնդիրն է լուծված։ Շատ լավ, ցավոք ժամանակ չունենք անդրադառնալու մնացած 4 հարցերին բոլորին, պահանջներին, բայց մեկին ամեն դեպքում անդրադառնանք, խոսքը վերաբերում էր տարածքային եւ համապետական ցուցակներով, այսպես կոչված համամասնական ոչ բաց ցուցակով քվեարկությանը, ոչ 100%-անոց քվեարկությանը, այդ կարգը փոխելուն։ Այ սրա հետ կապված ինչ լուծում եք տվել, ինչպես եք իրացրել, ինչպես հավաստիացրեցիք։ Միջազգային փորձը, երբ որ ուսումնասիրում ենք, մենք տեսնում ենք, եթե տվյալ պետության մեջ չի կազմակերպվում 100% համամասնական ընտրակարգ, այսինքն ամբողջ տվյալ պետության տարածքը մեկ մանդատ չէ եւ ցուցակներով չի քվեարկվում, ապա տարբեր երկրներում տարբեր միջոցներ կա, օրինակ, չգիտեմ, կեսը մեծամասնական ենթադրենք այդ ցուցակներով, բաց ցուցակներով, մյուսը ասենք ուսակ։ Այո, տարբեր մեխանիզմներ կա։ Հիմա դրան չհանրադառնանք։ Տեսեք, մեր խնդիրը հետևյալն է, որպեսզի մենք կարողանանք այդ կապը ապահովենք եւ դասագրքային ճշմարտությամբ, նաեւ երբ որ փորձում ենք ուսումնասիրել, կա հետևյալ միտքը, որ համամասնական ընտրակարգի բացը, մինուսը թերի կողմ այն է, որ կապը ընտրողների հետ կարծես թե չի ապահովում։ Այսինքն, եթե ընտրողը գնում է եւ այս կամ այն ցուցակին տալիս է իր ձայնը, հետեւաբար հասցեական չէ, կոնկրետ իր падգամավորին, իր ընտրյալին հասցեական չէ։ Եվ մեր տիպի երկրներում, հատկապես մեր մենտալիտետի տեր երկրում, նաեւ կարևոր է, որպես այդ հասցեականությունը ապահովես, նաեւ այդ հետադարձ կապը ապահովես։
նաև տեղերի, այսպես ասած, ներկայացվածությունը ազգային ժողովում, դա լինի ավելի, այսպես ասած, երաշխավորված։ Այլապես մենք ունենալու ենք Երևանում մի իրավիճակ, որ բոլորը գալու էին եւ կարծես թե նաև միայն Երևանյան ազգային ժողով է լինելու։ Իսկ այս դեպքում թիմային աշխատանքը ակնհայտ է, մեծամասնական ընտրակարգը գոյություն չունի, ինչպես պնդում են, որովհետև դու չես կարող որոշել, օրինակ Լոռու մարզից, որը համարվելու է մեկ ընտրատարածք, կլինեն մեկ պատգամավոր, երկու, թե ենթադրենք 10 պատգամավոր։ Շատ լավ, շնորհակալություն ամփոփելով կարող ենք ասել, որ ներկայացված 5 պահանջները ոչ թե իրացված են, այլ մասամբ տեղ-տեղ հաշվի են առնված մտահոգությունները։ Ես համամիտ չեմ, իհարկե ցանկացած առաջարկի մեջ կարող է լինել մտահոգություն։ Կարևոր մեկ փաստ էլ արձանագրենք, որպեսզի տեղեկատվությունը նաև ամբողջական լինի։ Միակ խնդիրը, որը այս պահին մենք որպես այդպեսին չենք կարողացել իրացնել, դա միայն նույնականացման քարտերով ընտրություններ կազմակերպելու այս առաջարկն է։ Մենք առաջարկին կողմ ենք, բայց խնդիրը կանում է նրանում, որ այս կար ժամանակատվածում հնարավոր չէ դա իրականացնել, որպեսի բոլորին բաժանել զանվճար այդ նույնականացման քարտերը և տեխնիկապես կազմակերպել դրա ընտրությունները։ Ապագայում իհարկե մենք հույսով ենք, որ մենք կունենանք նման հնարավորություն։ Մինչև երկրորդ ընթերցում 15 օր կարծեմ ժամանակ կա, 2-7 շարունակվելու են քննարկումները, կլինեն լուրջ ոչ կոսմետիկ փոփոխություններ արդեն նշված պահանջների հետ կապված։ Հնարավոր է, որ ևս լինեն վերանայումներ։ Մենք այդ քննարկումների ընթացքում տեսանք, որ քաղաքական կոմպոնենտը ավելի շատ է, բայց չէ որ մենք խնդիր ունենք նախագիծը նաև իրավական առումով վերլուծելու, քննարկելու։ Եվ ամենակարևորը, բազմաթիվ մայր նախագծից բացի, այն բազմաթիվ օրենքներ փոփոխություններ, որոնք պակաս կարևոր չէին։ Կենտրոնական դրական հանձնաժողովի անդամների ընտրության կարգը, ձևավորման սկզբունքը մենք բաց ենք թողել, գնացել և քննարկում ենք չգիտեմ ինչ, որը շատ ավելի կարևոր է ըստիս։ Հիմա ես կարծում եմ, որ մենք 2-7 օրը, երբ որ կսկսենք հանձնաժողովում այդ աշխատանքային քննարկումները, հոդված առ հոդված, բաժին առ բաժին, գլուխ առ գլուխ, մենք դա քննարկելու ենք և լինելու է շատ ավելի աշխատանքային և բովանդակային։ Շնորհակալություն պարոն Սահակյան, սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ իմ հյուրը ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ, ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության պատգամավոր Հովհաննես Սահակյանն էր։